Ինձ թվում է Մարին ալիքի կողքին երջանիկ չի։ Ինքն իրան համոզում է, որ այդ տենց է, բայց ես տեսնում եմ, որ ինքը շարունակում է տառապել։ Եթե ուզում ես Արսենի հետ մնաս, գնա հետևից։ Հաստատ դեռ տարածքում կլինի, ես կարող եմ քեզ հասցնել։ Ապրես, ապեր, շատ ապրես։ Ինչի համար։ Որ մոռացել ես ընկերոջդ մասին։ Դե կարաս դուրը բացես, հիմա ասես։ Ինչի դու մեր տան մոտ ես։ Ես գիտեմ, որ Կարենի աչքի լույսը չեմ, բայց չեմ էլ ուզում քեզ մենակ թողնել։ Ալիք, խնդրում եմ քեզ, հանգիստ եղ, էլի։ Ման։ Ամեն տարի Գարնանը, այսօր Armenia TV-ի եթերում։